եթերում լորու մարսպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարսպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Անցած շաբաթ ավարտվեցին լորու մարսպետ Արթուրն Ալբանդյանի 2014 թվականի առաջին տարածաշրջանային այցերը։ Օրակարգային 4 հիմնական հարցով մարսպետն ու մարսպետանի այլ աշխատակիցներ հանդիպեցին մարսի բոլոր մեծ ու փոքր համայնքների ղեկավարների հետ, մասնակցեցին համայնքապետերի տարեկան հաշվետվություններին, ծանոթացան 2014-ի անելիքներին, տրվեցին մի շարք կարևոր հանձնարարականներ եւ այլն։ Նախավերջին հանդիպումը տեղի ունեցել Գուգարքի տարածաշրջանի համայնքների ղեկավարների հետ։ Լորու մարսպետարանում, որին բացի մարսպետից մասնակցել է նաև փող մարսպետ Վանիկա Սատրյանը, մարսպետարանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Սևա Հովանիսյանը, տեղական ինքնակառավարման և հանրապետական գործադիր մարմինների հարցերով վարչության պետ Դավիթ Մանուչարյանը։ Քննարկվել են սեփական եկամուտների հավաքագրմանը, համայնքների կողմից իրատեսական բյուջեների կազմմանը, բյուջեների ծախսային մասին վերաբերող 2014 թվականին իրականացվելի գյուղատնտեսական պետական աջակցության ծրագրերին, մարզի համայնքներում տեղեկատվական համակարգերի տեղադրմանն առնչվող հարցեր։ Օրակարգային ևս մեկ հարց ու Սպիտակի քաղաքապետարան վերջին հանդիպումն այնտեղ էր։ Սպիտակում է եղել նաև մարզպետանի ժամի նկարահանող խումբը։ Լորու մարսպետը Սպիտակի քաղաքապետարանում է, այստեղ են նաև տարածաշրջանի համայնքների ղեկավարները, հանդիպման օրակարգում 4 հարց է եւ 1 կարևոր հայտարարություն, բայց նախ սեփական եկամուտների հավաքագրման մասին։ Սպիտակը հարկերի հավաքագրման առումով մարզում առաջին հորիզոնականն է զբաղեցնում։ Սեփական եկամուտները հավաքագրվել են 114%-ով, հողի հարկը 105.8 եւ գույքի հարկը 125.4%-ով։ Մարսպետը ուրախալի է համարում սա, բայց անելիքներ կան։ Տարածքային կառավարման նախարարությունն այսուհետ նոր դիրքորոշում կցուցաբերի խնդրի վերաբերյալ և գոհացուցիչ կհամարվի միայն սահմանված պլանի ամբողջական հավաքագրումը։ Սա նշանակում է, որ 100% հավաքագրում պետք է ապահովել ոչ թե բոլոր հարկատեսակները միասին, այլ ըստ հարկատեսակների։ Լինում են դեպքեր, երբ ասենք հողի հարկը հավաքագրվում է 80%-ով, իսկ գույքի հարկը 150% կատարվում է հաշվարկ ու ստացվում է, որ համայնքը լավ ցուցանիշներով է աչքի ընկնում։ Հիմա այդպես չի լինի 100%-անոց հավաքագրում, ասելով այս տարի պետք է հասկանալ մեկ այլ բան։ 98.5% ապահովել են, թվում է, թե ինչ մեծ տոկոս ենք ապահովել, փորձում են հպարտանալ, բարձրանալ, որ այս տոկոսը ապահովել են, բայց գույքարկի դիտով վերջի տեղում և հստակ նախարարի կողմից ելավ հանձնարարական, բոլորիս և բոլոր համայնքի ղեկավարներին։ Այսուհետ մեզ համար անընդունելի է, որ սեփական եկամուտները 100%-ը չգերազանցի։ Հավաքագրման մասով այսքանը, հիմա իրատեսական բյուջեների կազմման մասին, այս դեպքում եւս ասալիքները շատ են, սպասվում է աշխատավարձերի բարձրացում, ուստի պետք է համայնքապետերը զգոն լինեն, որպեսզի ստիպված չլինեն փոփոխություններ կատարել իրենց աշխատանքում։ Մարսպետը վստահեցնում է, իրատեսական այսպես կոչված խելքին մոտ բյուջե ունենալը բոլորի շահերից է բխում։ Նալբանդյանի հանձնարարականը խիստ է զգուշացում է եւս անհրաժեշտ է ունենալ լավ հաշվապահներ եւ նույնքան լավ աշխատել նրանց հետ։ Հաջորդ հարցը վերաբերում էր մարզի համայնքներում տեղեկատվության համակարգերի տեղադրմանը։ Մարսպետը զարմանում է, 21-րդ դարն է, բոլորն են ձգտում նորագույն տեխնոլոգիաների, ինչը չեք ուզում ավելի հեշտ կյանք ունենալ, հարցնում է վերջինս։ Անցել են այն ժամանակները, երբ ասենք որևէ փաստաթուղթ մարսպետարան ուղարկելու համար գյուղապետարանի աշխատակիցը ստիպված էր լինում սպասել գյուղից ժամը 15:20-ին շարժվող ավտոբուսին, հետո վարորդին բացատրում էր ուղարկվող փաստաթղթի կարևորությունը, ապա մարսպետարանում ստանում էին ուղարկվածը։ Հիմա այս ամենը հնարավոր է ստեղնաշարի ու մկնիկի գործադրմամբ, ուստի պետք է արագ անցնել ավելի ժամանակագից ապրելակերպի, չեք փոշմանի, ասում է մարսպետը, սովորել է պետք։ Ոչ ոք մարսպետարանին չի պարտադրել, բայց Նալբանդյանի հանձնարարությամբ մարսկենտրոնում պատրաստ են ընդունել համայնքներից ժամանած մասնագետներին, վերապատրաստումն անվճար է, այսպես հնարավոր կլինի ավելի հեշտ անցնել տեղեկատվական համակարգերի տեղադրմանը, ապա նաև կիրառմանը։ Այն խնդիրները, որ առաջացան 2013 թվականին, մենք փորձելու ենք 2014 թվականին այդ պրոբլեմները վերացնել, բնականաբար այն գործառույթները, որ դրված են մարսպետանի և համայնքի ղեկավարների առջև, մենք պետք է ամբողջությամբ փորձենք կատարել, որովհետև 2014 թվականը մենք հայտարարել ենք բուռն աշխատանքային տարի և յուրաքանչյուր համայնքի ղեկավար, յուրաքանչյուր
բաժնի կամ վարչության պետ պարտավոր է իր բոլոր գործառույթները լիարժեք կատարել։ Հիմա գյուղատնտեսության մասին, ինչպես արդեն մեր թողարկումներում տեղեկացրել ենք, պետական աջակցության ծրագրերը այս տարի եւս կշարունակվեն։ Մարզպետը համայնքապետերին հանձնարարեց, որ արդեն սկսեն ներկայացված դիզվարելիքի, սերմացուի եւ պարարտանյութի պահանջարկին համապատասխան գումարների հավաքագրումը համայնքներում։ Ոչ ոք ոչինչ չի ստանա, եթե հավաքագրումը ժամանակին չկատարվի, ժամանակ կա, հնարավորություն եւս։ Մարզպետը նաեւ հիշեցրեց, որ աջակցության հենց այս ծրագրերի շնորհիվ մարզում ավելացել է մշակվող հողերի տարածքը, ուստի պետք է լուրջ մոտենալ հարցին եւ աշխատել ավելի լավ արդյունքներ գրանցելու համար։ Դուք ուղղակի հայտերը ներկայացրել եք, գաղտնիք չվճարելու դեպքում մեղքը ձեր պիսը, որովհետեւ չունեք, չեք ստանալու, ծրագրից դուրս եք։ Ի տարբերություն նախորդ տարիների, նաեւ կառավարությունը վերջերս որ քննարկում են, դու նախարարությունը ներկայացրեց մի շատ կարևոր ծրագիր, որը վերաբերում է պարտադրիչ։ Մենք գիտենք, որ ազոտական պարարտանյութը ինչքան օգուտ է տալիս, նաև ինչ-որ չափով վնաս է պատճառում հողերին, հողերի որակին, վերքատվության և այլն։ Դրա համար առաջարկում ենք նաև նույն տարբերակով, նույն սկզբունքով կալիումական և ֆոսֆորատով հողերի որակը բարձրացնելու և վերքատվությունը լավացնելու առումով։ Սկզբունքը նույնն է, 30-ից մինչև 40% շուկայական դների դեժան, երևի շրջաբերական է դուք ստացել եք, 1 պարկը 50 կիլոգրամ, 7000 դրամ։ Վերջում մեկ կարևոր հայտարարություն, աղետի գոտու շինարարությունը Սպիտակում ու տարածաշրջանի համայնքներում շուտով կսկսվի, սկզբից մի քիչ դանդաղ, ապա սովորական տեմպերով։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Լոռու մարզի համայնքների կին ղեկավարների ավական ու կին անդամների մասնակցությամբ կանանց դերը տեղական ինքնակառավարման մարմինների գործունեության արդյունավետության բարձրացման գործում թեմայով քննարկում է կազմակերպել Լոռու մարզպետարանում։ Հանդիպումը կազմակերպել է Եվրամիության և ՄԱՀԻ զարգացման ծրագրի ֆինանսավորմամբ և համալսարանական կրթությամբ կանանց ասոցիացիայի կողմից իրականացվող հավասար իրավունքների ու հավասար հնարավորությունների խթանում Հայաստանում կանայք տեղական ժողովրդավարական գործընթացներում ծրագրի շրջանակներում։ Համալսարանական կրթությամբ կանանց ասոցիացիայի մարզային կենտրոնի ղեկավար Արմենուհիկ Գյուրեղյանը նշել է, որ հանդիպման կազմակերպման նպատակը տեղական ինքնակառավարման մարմիններում ընդգրկված կանանց աշխատանքի ընթացքում ցակող խնդիրների վերհանումն է, նաև պետական կառավարման մարմինների հետ համագործակցության խթանումը։ Մարզպետ Արթուր Ալբանդյանը ողջունել է նախաձեռնությունը, կարևորելով կանանց ներգրավվածությունը թե պետական կառավարման և թե տեղական ինքնակառավարման մարմիններում։ Նրա խոսքով կանայք շատ հաճախ առավել պատասխանատվությամբ են վերաբերվում իրենց գործին։ Այս առումով Մարզպետն առանձնացրել է հատկապես Դաշտադեմ, Մեղվահովիտ, Պահախպյուր համայնքները, որոնց կին ղեկավարները չնայած համայնքներում առկա բազմաթիվ խնդիրներին պատվով են կատարում իրենց գործը։ Նա կարևորել է հատկապես կանանց մասնակցությունը թիմ համակարգի կայացման գործում, իսկ կին համայնքապետերին խորհրդել, որպեսզի աշխատանքն առավել տեսանելի ու գնահատելի լինի, իրականացնել մասնակցային կառավարում, խթանել ավականու ինստիտուտի կայացմանը։ Օգտվելով ընձեռված հնարավորությունից կանայք իրենց հարցերն են ուղղել Մարզպետին, ներկայացրել են համայնքներում առկա հրատապ խնդիրները։ Անդրադարձ է կատարվել նաև համայնքների առաջիկայում նախատեսվող միավորման գործընթացին։ Այս պարագայում խոսվել է տեղական ինքնակառավարման մարմիններում կանանց ներգրավվածության դժվարությունների մասին։ Մարզպետը պատասխանել է բոլոր հարցերին։ Վերջում Արթուր Ալբանդյանը պատրաստակամություն է հայտնել համագործակցել նաև առաջիկայում։ Եթերում Մարզպետանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Թումանյանի տարածաշրջանում Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանի վերջին արտագնանիստի ընթացքում գյուղապետերը բարձրացրին անաստանբուժական ծառայության հետ կապված մի քանի խնդիրներ։ Մարզպետը խոստացավ կազմակերպել հանդիպում մարզի գլխավոր և տարածաշրջանը սպասարկող անաստանբուժների ու գյուղապետերի հետ։ Այս շաբաթ Լոռու մարզպետարանում էր Լոռու մարզի անաստանբուժ սանիտարիայի և բուսսանիտարիայի ծառայությունների կենտրոն ՊՈՒԱԿ-ի տնօրենը, Թումանյանի տարածաշրջանի անաստանբուժներ և գյուղապետեր։ Մերի Կոլոլյանն է պատմում։ Դսեղ համայնքում 3115 գլուխ խոշոր եղջերավոր անասուն կա։ Գլխաքանակը տարեց տարի ավելանում է, սակայն անաստանբուժական ծառայության որակը ըստ գյուղապետի գնալով ավելի է վատանում, ինչն ուղղակիորեն խոչընդոտում է զարգացմանը։ Ես միջև այսօր չեմ կարողանում իմ համագյուղացիներին բացատրել, թե ինչ նշանակում պետ պատվեր։ Երբ որ հրավիրում ենք մենք մեր անաստանբուժին, ասում են ես պետ պատվերով եմ աշխատում։ Ասում ենք այս անալիզը վերցրել ենք, որ կարողանանք կանխումները արգելակենք, կարողանանք անկումները այդպես մինիմումի հասցնել։ Գիտեք ինչ կա,
Ես անալիզ վերցնող չեմ, ես պետպատվերով աշխատում, թող անալիզը վերցնեն, տանեն, հանձնեն Ալավերդի կամ Վանաձոր լաբորատորիային։ Գյուղացին այդ հնարավորությունը չունի, այդ գիտելիքներն էլ չունի։ Անաստան բուժասանիտարիայի բուժասանիտարիա կենտրոն ՊՕԱԿ-ը զբաղվում է միայն պետական պատվերի շրջանակում կատարվող միջոցառումներով։ Անվճարի շրջանակում պատվաստում է կատարվում 9 հիվանդությունների դեպքում։ ՊՕԱԿ-ը անաստան բուժների հետ կնքում է պայմանագրեր միայն պետական պատվերի սահմաններում։ Որը 9 հիվանդություն է, բրյուցելոզ, տուբերկուլոզ, սիբիրախ, տաբախ, ԷՄԿԱՌ, պասիլոզ, խոզերի ժանդախ, թռչունների հաշ։ Անաստնաբուժների ֆունկցիաները մտնում են միայն այս պետպատվերի շրջանակներում կատարված միջոցառումների համար, եւ վճարվումը կատարում է միայն դրա համար։ Գյուղապետերի դժգոհությունն էլ հենց պետական պատվերից դուրս ծառայության բացակայության մասին է։ Պետպատվերի շրջանակում իրականացվում են բոլոր պատվաստումները, սակայն դրանից դուրս գյուղացիները խնդիրներ են ունենում կապված անասունների այլ հիվանդության դեպքում։ Համայնքներում առանց լուրջ անասնաբուժական ծառայության անհնար է անասնապահության ոլորտի զարգացում, ասում է Շնողի գյուղապետը։ Հովիկ Սահակյանի կարծիքով անհրաժեշտ է շատ շտապ այդ ծառայության կառուցվածքային փոփոխություններ կատարել, բացի պլանային աշխատանքները մնացած դաշտը բաց է։ Նույն վիճակն է բուսաբության մեջ։ Գյուղը, եթե գյուղ է, հիմնականում գյուղատեսությունը երկու ճյուղ, անասնապահություն, բուսաբություն։ Մի հատ բուսաբուծության մեջ բույսերի պաշտպանության գծով գյուղատնտես չլինի, որ մարդկանց խորհուրդ տա, թե որ հիվանդության, որ վնասատուի դեմ ինչ թունաքիմիկատներ, ինչ ժամկետում, ինչ ստադիայում պետք է կիրառվի, որպեսզի բերք ստացվի։ Այդտեղ էլ լուրջ վաստողումներ կա, ես կարծում եմ, որ գյուղատեսության նախարարությունը պետք է այս հարցերի վրա լուրջ ուշադրություն դարձնի։ Անաստնաբուժներն աշխատում են պայմանագրով եւ աշխատավարձը կախված է մատուցված ծառայության քանակից, այսինքն թե տվյալ համայնքում անաստնաբուժը քանի անասուն է պատվաստել, իսկ շատ հաճախ գյուղացին թաքցնում է իրական անաստնագլխաքանակը եւ բացի այն, որ անասունը չի պատվաստում եւ կարող է հիվանդանալ, թաքցնելու պատճառով անաստնաբուժը երբեմն ընդամենը 27,000 դրամ աշխատավարձ է ստանում։ Գլխաքանակից ելնելով որոշված ախոշորի համար ինչքան պետք է ստանա, մանր եղջերևորի համար ինչքան, խոզի, թռչունի, սանդակգոյությունի, դրա հիման վրա հաշվարկներն արվում եւ վարձատրվում։ Իսկ շատ համայնքներում անհնար է դառնում անաստնաբուժի այցելությունը գյուղի բոլոր հանդամասեր, քանի որ կան գյուղեր, որոնց անաստնապահները տասնյակ կիլոմետր հեռավորության վրա են գտնվում գյուղից։ Այս դեպքում է ստիպված գյուղապետերն են իրենց միջոցներով հեռագնա արոտավայր հասցնում անաստնաբուժին անասունների շրջանում համաճարակներից խուսափելու համար, իսկ պարտադիր պատվերից դուրս անաստնաբուժի օգնությանը դիմելու համար առաջանում են տարբեր խնդիրներ, չկա ծառայությունների գնացուցակ։ Չկա այդ գնացուցակը, չկա սահմանված կարգը, մարդը չգիտի անաստնաբուժի ծառայ ության արժեքը ինչ է, անաստնաբուժը չգիտի ինչ ձևով է դալնելու եւ այդ թևը բաց է մնացել։ Հիմնականում խոսքը վերաբերվում է սեփական սեկտորին։ Թումանյանի տարածաշրջանի անաստնաբուժ Արամ Մարտիրոսյանի խոսքով պետական պարտադիր միջոցառումներից դուրս խոշոր անաստնապահական տնտեսությունները կամ անհատները անհատական պայմանագրեր են կնքում անաստնաբուժների հետ։ Նման պայմանագրեր կարող են կնքել նաև գյուղապետարանները։ Այդն աշխատավարձ եթե վճարեն ցանկացած համայնքի ղեկավար կարա պահի համայնքի անաստնաբուժը պահանջի նույն կարգով, որպեսզի սպասարկի գյուղացիներին։ Այսօր անաստնաբուժները գյուղնախարարության աշխատողներ են եւ գյուղապետարանները վերահսկողություն ունեն նրանց վրա։ Հանդիպան ընթացքում արսպետի հետ իրենց մտահոգությունն են կիսում Թումանյանի տարածաշրջանի մի քանի գյուղական համայնքների ղեկավարներ։ Մյուս կողմից էլ նախկինում, երբ անաստնաբուժի հաստիկները գյուղապետարանի աշխատակազմերի կազմում էին, սա հատկապես փոքր գյուղական համայնքների համար առաջացնում էր լրացուցիչ ծախս։ Այս առումով գյուղապետերը ինչ որտեղ նաեւ հասկանալի պատճառով պահանջում են, որ այդ ծառայությունները մատուցվի համայնքի կողմից, բայց պատվիրակված լիազորություն որպես պետության կողմից, այսինքն պետությունը ֆինանսավորման հետ մեկտեղ պատվիրակի տվյալ լիազորությունը։ Հիմա կտեսնենք, միգուցե քննարկումներից հետո կարողանանք 2015-16 թվականներին վերադառնանք այդ տարբերակին։ Պետպատվերից դուրս համայնքներում անաստնաբուժական ծառայության մասին հարցը մարզպետ Նալբանդյանն առաջիկայում կներկայացնի տարածքային կառավարման եւ գյուղնախարություններ։ Ես համոզված եմ, որ շատ կարճ ժամանակում ես համայնքի ղեկավարների պատասխանը միանշանակ կտամ։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, մարզպետարանի ժամ։ Անցած շաբաթ տեղի ունեցած կառավարության նիստի ընթացքում գյուղատնտեսության նախարարը կառավարության անդամներին է ներկայացրել գյուղացիական տնտեսությունների աջակցության 2014 թվականի ծրագիրը։ Նախորդ տարիներին մեկնարկած աջակցության տարբեր ծրագրերի արդյունքում, օրինակ, Լոռու մարզում ավելացել են մշակվող ցանքատարածությունները։ 2013 թվականին դրա արդյունքում մարզում 5000 հեկտարով ավելացել է աշնանացանը, այն դեպքում, երբ նախորդ տարի ավելացել էր ընդամենը 1500 հեկտարով։
Վերջին 2 տարում մարզի ֆերմերները բարձրբերք են ստանում, իսկ 2013 թվականին նաև աննախադեպ։ 2014 թվականին մարզում արտադրվել է 21000 տոննա ծորեն, իսկ 2013-ին 35000 տոննա։ Մերի Կոլոլյանը շարունակում թեման։ Այս տարի էլ գյուղատնտեսության, աջակցության կառավարության ծրագրերը շարունակվելու են, եւ բացի ազոտական պարարտանյութից գյուղացին հնարավորություն կունենա ձեռք բերել նաեւ ֆոսֆորական եւ կալիումական պարարտանյութ։ Լոռու մարզպետարանի կողմից մարզի բոլոր համայնքները ստացել են շրջաբերականներ։ Բոլոր համայնքներում տեղյակ են նոր ծրագրի մասին եւ առայժմ գյուղացիները համայնքապետարաններ են ներկայացնում իրենց անհրաժեշտ քանակի պահանջարկը։ Թումանյանի տարածաշրջանի Կարմիր Աղեգի գյուղապետը նշում է, որ շուրջ 20 տարի հողերը չեն պարարտացվել ազոտական եւ կալիումական պարարտանյութերով, իսկ միակողմանի պարարտացումը կարող էր ավելի շատ վնասել։ Այսինքն կառավարության այս աջակցությունը ճիշտ ժամանակին էր։ Կարելա շնորհակալություն ասել մեր կառավարությանը, ինչի համար այ դիզելային վառելիքի ազոտական պարարտանյութի սերմացույի, հատկապես ծորենի, որ մեծ օժանդակություն ա բնակիչներին։ Գյուղացիներից ներկայացված հայտերի ընդհանուր հանրագումարով ըստ նախնական պահանջարկի Լոռու մարզը կստանա 2000 տոննա ազոտական, 30 տոննա ֆոսֆորական, նույնքան էլ կալիումական պարարտանյութեր։ Այս պարարտանյութերի շուկայական արժեքը 1 պարկի համար 15000 դրամ է, իսկ առավարության աճակցության ծրագրով գյուղացին այն կարող է ձեռք բերել 7000 դրամով։ Բացի ազոտական պարարտանյութերից այլ սերմացումները գարու, եգիպտացորենի, արվուտի եւ կորնգանի, որը նույն գներով մնում է անցյատարվա գները, ոնց որ կար։ Լոռու գյուղացիությունը այժմ գներով սերմացուի պակաս եւս չի ունենա։ Մարզպետարանից գյուղնախարարությունը ներկայացվել գարնանացան մշակաբույսերի մարզի պահանջարկը։ Սերմացուն արդեն Հայաստանում է, իսկ պարարտանյութերը ներկրվելու են մինչև մարտ ամիսը։ Պաշտման առաջնահերթությունը կտրվի իսկ տարածաշրջանների։ Առաջնահերթությունն առաջինը կստանան այն համայնքները, որտեղ ավելի շուտ է սկսվում գարնան գյուղատնտեսական աշխատանքները։ Մեր հիմնական պարարտանյութը կամ սերմացուն գալիս են Վրաստանի տարածքից երկաթուղով, և երկու կանգար ունենք մեր մարզի տարածքում, դա Թումանյանի հատվածն է և Վանաձոր քաղաքը։ Թումանյանի հատվածը փորձում ենք բեռնաթափել հենց Թումանյանի տարածքում, անմիջապես բաժանումը կատարում ենք Թումանյանի տարածքից, իսկ մարզի մնացած արդեն տարածքների բաժանումը կատարում է Վանաձոր համայնքից, արդեն իսկ մեքենաներով։ Ուզում եմ ասել, որ մենք այդ հաշվարկը նորմալ կատարում ենք, և ըստ համայնքների, բնականաբար թե որ համայնքին ավելի շուտ է անհրաժեշտ պարարտանյութը կամ սերմացուն, ուղարկում ենք։ Այս տարի նույնպես առաջնորդվելու ենք նույն սկզբունքով։ Ի տարբերություն նախորդ տարիների, այս տարի համայնքների կողմից մատչելի գներով պարարտանյութի, դիզվառելիքի և սերմացուի համար գումարների հավաքագրումը պետք է կատարել նախապես։ Մերի Կոլոլյան, Գևորգ Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ 2014 թվականի տեղական ինքնակառավարման մարմինների առաջին ընտրությունները նախատեսված են մարտի 9-ին։ Մարզի 10 համայնքներում անցկացվելու են ընտրություններ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից տարվա ընթացքում նշանակվում են 4 թիմ ընտրություններ։ Մենք նայում ենք, որ համայնքներում, եթե ժամկետը չանցնի, ժամկետը տրվյալ իրանց պաշտոնավարման, դրա համար ասենք նայում ենք, որտեղ ընտրություններ սպասվում, այդ համայնքներում նշանակվում են թիմ ընտրություններ։ Համայնքի ղեկավարի ընտրություններ սպասվում են մարզի Աթան, Դարպաս, Դեպետ, Լեռնավան, Զորամուտ, Նովոսելցովո և Պետրովկա համայնքներում։ Այս համայնքներում մարտի 9-ին սպասվում են նաև ավականու ընտրություններ։ Ավականու ընտրություններ կկայանան նաև Արդվի, Մարձ և Շամլուխ համայնքներում։ Ընտրական օրենսգրքի համաձայն կազմված է ընտրությունների կազմակերպման ժամանակացույց, թեկնածուների առաջադրման վերջին օրը եղել է փետրվարի 7-ը։ Ընտրական հանձնաժողովները կստանան դիմումները ավականիներից և համայնքի ղեկավարների թեկնածուներից, և մի շաբաթվա ընթացքում փաստաթղթերը ստուգելուց արդեն կկայացնեն որոշում, որ տվյալ թեկնածուները կարող են մասնակցել ընտրություններին։ Թումանյանի տարածաշրջանի Աթան և Դեպետ համայնքներում համայնքի ղեկավարի համար առաջադրվել են երկուական թեկնածուներ, ընդ որում ոչ մեկում չեն առաջադրվել գործող գյուղապետերը։ Աթան համայնքում առաջադրվել է ավականու 8 թեկնածու, Մարձ և Շամլուխ համայնքներում 6-ական թեկնածուներ։ Թիվ 31 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը ընդհանուր առմամբ ունի թվով 62 տեղամասեր։ Ընտրական հանձնաժողովի նախագահ Վրանվանյանը նշում է, որ մինչև փետրվարի 12-ը սահմանված կարգի համաձայն ձևավորվեն ընտրական հանձնաժողովները։ Կուսակցություններից 1-ական հոգի և ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը 2 հոգի առաջադրումով։ Հանձնաժողովները կձևավորվեն, առաջին նիստերը կկայանան արդեն տեղամասային ընտրական տեղամասերում,
տեսնենք այնտեղ խնդիրներ, ինչ խնդիրներ գոյություն ունեն, որ մինչև մարտի 8-ը այդ հարցերը կարգավորված լինի, լուծված լինի եւ մենք պատրաստ ենք ընդդուրսան։ Ըստում է, որևէտեղ որևէ խնդիր չենք ունենա, որովհետեւ ոչ մի անգամ չենք էլ ունեցել։ Սահմանված կարգի համաձայն համայնքի ղեկավարի համար պետք է լինի նվազագույնը 2 թեկնածու, իսկ ավականու համար առաջադրումը պարտադիր պետք է լինի ավականու թվից գոնե 1 թեկնածու ավել։ Համայնքի ղեկավարի եւ ավականու թեկնածուները ընտրատարածքային ընտրական հանձնաժողով են ներկայացրել հետեւյալ փաստաթղթերը։ Ըն վերջին 6 ամսվա ընթացքում տվյալ համայնքում հաշվառման մասին տեղեկացնելիազորմանից անձնագրային բաժիններից անձնագրի պատճենը եւ դիմում ինչպես նաեւ վճարման անդորագիր համայնքի ավականու անդամների համար նախատեսված 10,000 դրամ, որովհետեւ ընտրողների թիվը դրված համայնքներում մինչեւ 1,000 մարդ է եւ համայնքի ղեկավարի համար 50,000 դրամ։ Այդ փաստաթղթերի առկայության դեպքում մենք իրանք չունենք չգրանցել։ Ըստ Վռամբանյանի առայժմ նկատելի լարվածություն չկա, իսկ մրցակցությունն ըստ նրա առավել նկատելի է Աթան եւ Դեպետ համայնքներում համայնքի ղեկավարի համար պայքարում։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարսպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը եւ հաղորդման այս հատվածում համայնքային լուրեր։ Անցած շաբաթ Լոռու մարզային փրկարարական վարչությունում ահազանգ էր ստացվել, որը այրվում է Վանաձորի Նարեկացի 65 հասցեում գտնվող Սեյրան Մակարյանի պատկանող առանձնատունը։ Փրկարարներից ավելի քան 4 ժամ է պահանջվել հրդեհը մարելու համար։ Դեպքի վայր մեկնած փրկարարները պարզել են, որ հրդեհը բռնկվել է գազի արտահոսքի պատճառով առաջացած պայթյունից, ինչի արդյունքում փլվել է տան դիմային պատը։ Բարեբախտաբար մարդկային զոհեր չեղան, վիրավորվել են 73-ամյա Վարդուս Խաչատրյանն ու նրա որդին Սեյրան Մակարյանը։ Սա անցնող շաբաթ Վանաձորում տեղի ունեցած միակարտակարգ պատահարը չէր։ Ողջ շաբաթ մարզային ու հանրապետական լրատվամիջոցները հեղեղված էին սառչող Վանաձորի մասին ահազանգող իրարամերժ ու հակասական տեղեկություններով։ Ի դեպ, Վարդան Բաղդասարյանը, ով գազմատակարարող գազմակերպության մարզային ամենաբարձր պաշտոնյան է, մեր տղտակցին ասել, որ եթե պարզվի, որ Սեյրան Մակարյանին պատկանող նկուղում պայթյունի պատճառը գազն է, իրենք պատրաստ են փոխհատուցել դժողին։ Վանաձոր քաղաքի Նարեկացի փողոցի գազի արտահոսքը հանրապետության անցած շաբաթվա գլխավոր արտակարգ իրադարձությունն էր, որի պատճառով դադարեցվել էր քաղաքի գազամատակարարումը։ Վթարի գլխավոր պատճառը ցուրտն ու գազատար խողովակների մաշվածությունն էր։ Քաղաքի բոլոր թաղամասերի 40 գազաբաշխիչ կայաններն անջատվել էին։ Ծայրահեղ ծանրկացության մեջ էին հայտնվել առողջապահական, կրթական ու մշակութային հաստատությունները։ Թեպետ հայ ռուս գազարտ ընկերությունն իր ողջ տեխնիկան և մարդկային ռեսուրսը կենտրոնացրեց վթարի վերացման նպատակով, այնուամենայնիվ խնդիրն արագ լուծել չհաջողվեց, և միայն 3 օր անց հնարավոր եղավ ժամանակավոր սխեմայով վերականգնել գազամատակարարումը, և այս շաբաթ արդեն բնակչությունը նախկին ծավալով օգտվում է կապույտ վառելիքից։ Մենք առաջնահերթությունը տալիս ենք անվտանգությանը, ոչ թե գազ չկա, գազը կա, բայց այդ գործող գազաբաշխիչ կետերը մենք մեր աշխատակիցները հերթականությամբ 40 բաշխիչ կետ է անջատված եղել։ Հերթականությամբ զգույշ միացնում են, որպեսզի հանկարծ բնակչությանը չվնասենք։ Ընկերության պատասխանատուները նշում են, որ գազամատակարարումը թերևս հնարավոր կլիներ ավելի արագ վերականգնել, սակայն ստիպված են եղել վթարներից ու պայթյուններից խուսափելու նպատակով փորձարկել բոլոր գազաբաշխիչ կայանները և նոր միայն սկսել մատակարարումը։ Պետք չի անջատել անջատիչ կապույտները, դրանք հենց այն սարքերն են, որոնք առաջնահերթ զգուշացնում են սպասվող վտանգի մասին։ Եթե կա, բնականում կա մի փոքր գազի արտահոսք, միանգամից արձագանք է տալիս կապույրը և հարկավոր է միջոցներ ձեռնարկել։ Եվ ընդհանրապես հարկավոր է շատ զգույշ վերաբերվել գազին և որևիցի մի կասկածելի բան տեսնելիս հարկավոր է անմիջապես զանգել 04 ծառայությանը, և մենք պատրաստ ենք անմիջապես հասնել վերացնել այդ սպասվող վտանգը։ Մի քանի օր տևած գազամատակարարման դադարեցման պատճառով ուսումնական հաստատությունները, խանութները, սպասարկման կետերը, բնակարանները սկսեցին ջեռուցել էլեկտրատաքացուցիչներով, ինչը նոր խնդիր առաջացրեց։ Պարզվեց, որ քաղաքի էներգոհամակարգը պատրաստ չէ ծանրաբեռնվածության։ Վթարի հետևանքով Վանաձորի այն դպրոցներում, որոնց ջեռուցումն իրականացվում է գազով, դասապրոցեսները դադարեցվեցին, քանի որ չհաջողվեց եղած միջոցներով համապատասխան ջերմաստիճան ապահովել։ Առավոտյան դասերը նորմալ սկսել ենք ժամը 9-ից։ 10-ից արդեն գազ չկար, կացարատունը չէր աշխատում։ Մինչև 4-րդ ժամի վերջը երեխաները մնացել են դպրոցում դասեր արել, զանգահարել են մարզպետարան, թույլատրություն վերցրել և երեխաներին ուղարկել են տուն։ Մեր դպրոցում ընդհանրապես չի դադարեցվել դասապրոցեսը, քանի որ մոտ 12-ից 12:30-ից, երբ որ դադարեցվեց գազի մատակարարումը, ինձ մոտ դասասենյակներում
18-19 աշչան ճերմաշչաներ ցույց տալիս ճերմաչափերի վրա, դրա համար մինչև դասերի ավարտը կարողացել եմ նորմալ ճերմային ռեժիմը ապահովել, եւ հենց նույն օրվա երկրորդ կեսին արդեն 4-ից հետո գազամատակարումը նորից սկսվեց, հաջորդ օրը նույնպես դասերը կազմակերպվել եւ անցնկացվել ըստ համապատասխան ծրագրի, ոչ մի բացթողում չենք ունեցել մեր դպրոցում։ Լոռու մարզպետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի եւ սպորտի վարչության պետ Մինաս Սայադյանի խոսքով դասապրոցեսները դադարեցվել են հիմնականում Վանաձորի ու մի քանի գյուղական համայնքների, թվով 17 դպրոցներում։ Բազմաթիվ դպրոցներ կան, որտեղ գրեթե մեկ շաբաթ է առավոտից մինչև երեկո ջերուցման համակարգերը գործում են, բայց ջերմաստիճանը չի բարձրանում 5-ից։ Սովորողների եւ ուսուցիչների առողջությունը չվտանգելու համար իրենք անձամբ են դպրոցներում դասապրոցեսը դադարեցնելու որոշում կայացրել։ Դպրոցների տնօրենների հետ պայմանավոր վենք ըստ նպատակահարմարության կամ գառնանային արձակուրդների օրերին դրանք մենք կկոմպենսացնենք այդ օրերին դասապրոցես իրականացնելով այդ դպրոցներում գրեթե բոլոր դպրոցներում հնգորյա ուսումնական շաբաթը երևի ոչինչ չի խանգարի որ մի քանի շաբաթ այդ դպրոցները անցնել 6-օրյա ուսումնական շաբաթի, դրանով իսկ մենք հնարավորություն կտանք սովորողներին օգտվել գառնանային արձակուրդներից։ Գազամատակարարման դադարեցման և ցրտի պատճառով չեն խախտվել օրերս մեկնարկած առարկայական օլիմպիադաների գրաֆիկները։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յուլչյան, Մարզպետարանի ժամ։ Թումանյանի տարածաշրջանի Արևածագ համայնքի հիմնական դպրոցում սովորում է 30 աշակերտ։ Դպրոցն ապահովված է անհրաժեշտ կադրերով, սակայն դպրոցի հատկապես մեկ մասնաշենքը վերանորոգման խիստ կարիք ունի։ Տարածքը ցանկապատված է եւ հատկապես երեխաների մուտքն արգելված։ Դպրոցում վաղուց արդեն չեն օգտագործում մարզադահլիճն ու հանդիսությունների դահլիճը։ Մարզադահլիճում գտնվելն էլ վտանգավոր է, քանի որ պատերից քարեր են թափվում։ Ֆիզկուլտուրայի ուսուցիչը պատմում է, որ արդեն շուրջ 15 տարի է ֆիզկուլտուրա առարկայի պարապմունքներն անցնկացվում դրսում կամ դասարանում։ Երեխեքը չեն մտնում պատուհաններին, տեսնում եք ցանցեք հաշված, երեխաները չեն կարողանում ոչ մի կողմից դահլիճ մտնել, որտեղ վտանգավոր է։ Ցածր դասարանի աշակերտները ձմռան ամիսներին հենց դասասենյակներում են անցկացնում պարապմունքները, սակայն բարձր դասարանցիների մարզումները դասասենյակներում անցկացնելը հնարավոր չէ, ասում են ուսուցիչները։ Բա ֆիզկուլտուրայի ուսուցիչներն էլ չէ՞ ընկճվում, նրանք էլ են ուզում շատ լավ կահավորված սպորտային դահլիճ ունենալ, դասերը այնտեղ վարել, չգիտեն հիմա ձմեռ է, ինչ անեն, ուր տանեն, ինչ խաղեր կազմակերպեն, դե արի 12-րդ դասարանցու համար խաղ կազմակերպեն։ Արևածագի դպրոցի ուսուցչուհի Լյուդմիլա Հարությունյանը շուրջ 50 տարվա մանկավարժական փորձ ունի։ Արդեն 30 տարի է աշխատում է այս դպրոցում։ Հպարտությամբ նշում է, որ չնայած դպրոցի շենքային պայմաններին, մանկավարժական կազմը փորձում է լիարժեք անցկացնել դասաժամերն ու հետաքրքիր դարձնել ուսուցումը։ Սակայն ինչքան էլ թե պատերը զարդարվեն տարբեր պաստառներով, միևնույնն է, դպրոցն ունի վերանորոգման խիստ անհրաժեշտություն։ Հատակի մանրահատակները վաղուց են խոնավությունից դուրս եկել ու աշակերտները դասերն անցկացնում են բետոնե հատակով դասասենյակներում։ Հատակին են գնայում, ինչ կա, գոնե հատակին մի բան չկա, փռած ընդհանուր։ Իսկ եթե հատակը մանրահատակ լիներ, չէ, տախտակյա հատակ, շատ լավ կլիներ։ Ցեմենտի տակը երեխաները մրսում են, ճիշտ է, վառում ենք ինչքան որ պետք է վառարանները, բայց էլի ջերմությունը այն չի։ Այդ հեռուստատեսությամբ տեսնում ենք վերանորոգված դասարանը, տակ, կահավորված, մենք էլ կուզենայինք, բա մեր երազանքը միշտ պիտի երազանք մնա։ Դպրոց հաճախում են ոչ միայն Արևածագի, այլև հարևան Ծաթեր գյուղի բարձր դասարանի աշակերտներ։ Այս ամենը բացասական է անդրադառնում մատաղ սերնդի առողջության վրա, և նման պայմաններում ժամերով նստելն ու մնալը իր բացասական հետևանքն է ունենալու նաև հասուն տարիքում, առաջացնելով հատկապես վերարտադրողական խնդիրներ, ասում են ուսուցիչները։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Լոռու մարզի ոստիկանության Վանաձորի պարեկապահական բաժնի հրեշտակներ ջոկատն ու ոստիկանության տարոնի բաժնի անձնակազմի անդամներն անցյալ շաբաթ հավաքվել էին ոչ թե քրեական գործ բացահայտելու, այլ թեմակալ առաջնորդի հետ հանդիպելու նպատակով։ Նախաձեռնողները հենց իրենք ոստիկաններն են, հանդիպումն առավելապես զրույցի ձևով էր։ Սրբազանը շոշափեց ոստիկանական համակարգի հետ կապված առավելարդիական խնդիրներն ու թեմաները, ընդգծեց նաև մեր օրերում ոստիկանություն ու հասարակություն կապի դրա ամրապնդման բնակիչ ոստիկան փոխվստահության անհրաժեշտության մասին։
Ոստիկան լինելն այնքան էլ հեշտ բան չէ, ասում է ոստիկանության լորումարձային վարչության Վանաձորի բաժնի պետ, ոստիկանության գնդապետ Էրիկ Սարմազանովը։ Ըստ նրա, առօրյա հոգսերը շատ հաճախ խաթարում են նաև ոստիկանների բնականոն աշխատանքը, դարձնելով առավել նյարդային ու ագրեսիվ։ Արդյունքում կորցվում են մարդկային ու բարոյական որոշ արժեքներ։ Միակ բուժման բանաձևն այս պարագայում հոգևորով լիցքավորվելն է, որպեսզի մարդկանց հետ շփման ժամանակ քաղաքացին տեսնի նախ և առաջ մարդուն։ Եթե ուզում եք ամրացնել մեր պետականությունը և մեր բանակի թիկունքը, անհապաղ պետք է միջոցներ ձեռնարկել և առողջացնել հանրային մթնոլորտը, համոզիչ գործողություններով վերափոխել այն, դուրս բերել ժողովրդին ամուսնալության մթնոլորտից։ Այսօր որքան կարևոր է արտաքին ճշտամուտ դիմակայելը, նույնքան կարևոր է երկրի ներքին կայունությունը։ Անհնար է ունենալ հզոր պետություն և բանակ, եթե չունենք ներքին հզոր պաշտպանական համակարգ, առողջ վաղվա օրվան հավատքով ու վստահությամբ նայող ժողովուրդ։ Ձեր նվիրումով ու ծառայեցինությամբ օրինակ պետք է հանդիսանաք և լավատեսություն արթնացնեք հասարակության մեջ, չէ՞ որ մարդն է երկրի մեծագույն արժեքը, ոստիկաններին հորդորեց Սեպու Սրբազանը։ Մեր մարդով էլ կարող է վեր բարձրանալ ընկած մարդը։ Հնարավորություն է տրված այսօր ոստիկանին, ոստիկանը դառնալու օրինակ, ոստիկանը օրինակ, ոչ մեկը թող օրինակ չհանդիսանա, թող ոստիկանությունը ինքնին միջից օրինակներ ծնի, նկարագիր ունեցող, պարտաճանաչ, կարգաբար օրինակելի քաղաքացի, որ յուրաքանչյուրը հիանան, յուրաքանչյուրը մատնացության, մարդ համազգեստի տակ թաքնված, մարդ, որ մարդու մեջ հանցագործը չի փնտրում, այլ հանցագործի մեջ անգամ մարդում մարդ է տեսնում, այդպիսի ոստիկանի պետք է մենք այսօր։ Այսօր մենք ինչ մեր սերունդը, հիմա այստեղ նստած ներս, ինչ ցանենք, հիշեք, որ մեր որդիներն են հանձել, ինչ ենք ցանում։ Եթե հիասթափություն, հուսահատություն, արդագաղթ, աղքատություն է, ինչ եք կարծում ձեր որդիները երջանիկ երկրում պետք է ապրեն։ Հա, ձեզ այդպես է թվում։ Հոգ չէ թե մի քանի հազար դոլար հետ կգցես քո որդուդ համար, դա փոշու նման կվերջանա, դա չեղավ, որ դու դեռ քո որդիների համար ապահով հայրենիք թողեցիր։ Քո որդիների դեմն է գալու այս ամենը, ինչ տեսնում ես այնտեղ աղքատի տանը։ Չես ուզում այդպիսին լինի։ Չես ուզում քո մեղքը, քո չարածը չանել անգամ մեղքը, չգործել այսօր ապրել ու չգործել արդեն ինքնին մեղքը, Աստծու արջը, սա մսխում է, կյանքի, ժամանակի մսխում է, Աստծու տված շնորհների մսխումն է, որ եթե մենք ձեռներս ծալած չոր ու ցամաք հրամանների ենք սպասում, այս մսխման համար դու չես կարծում, որ քո որդիների ադամները միթափվեն, այսինքն տանջվեն, չարչարվեն, սա հենց այսպես էլ կա, հենց այսպես էլ կա։ Տեսեք, 22 տարի առաջ ունեցանք պետական այրեր, նրանց սխալը մենք այսօր քավում ենք, բոլորս։ Թեմակալ առաջնորդը շատ դիպուկ և կոնկրետ կարողացավ բացատրել և ոստիկանի, այսօրվա ոստիկանի առաքելությունը մեր հայրենիքի և մեր ծառայության առջև, իմ կարծիքով բավականաչափ լավ ընկալում ստացավ։ Շաբաթ օրը թեժ լեռան ստորոտում կայացած հերթական լորված մեր մարզահանդեսին մասնակցում էին հարյուրավոր վանաձորցիներ, մարզի տարբեր բնակավայրերի ժամանած մարզասերներ։ Վանաձորի քաղաքապետ Արնի կողմից կազմակերպվող այս տոնահանդեսը թվով 44-րդն է։ Ավանդական են մարզական տոնի մարզաձևերը՝ սուսերամար, դահուկավազք, պարանի ձգում, սահնակավազք, ծնագնդի, վոլեյբոլ, նաև շախմատ ու ազգային կող։ Ավանդական այս տոնին շատերը մասնակցում են ուղիղ այնքան, որքան տոնի տարիքն է, գալիս են ընտանիքներով, գալիս են աշխատանքային ու ուսումնական կոլեկտիվներով։ Մարզական տոնն ավարտվեց պարգևատրումներով, բոլորին մասնակցության վկայականներ, իսկ հաղթողներին նաև նվերներ։ Ամբողջ ժողովուրդը, որ ժպիտը դեմքին ուրախությամբ եկել հավաքվել է թեժլեր կոչվող տարածքում, իրար ողջունում են, իրար շնորհավորում, իրար բարիօր ցանկանում, այ հենց դա էլ մեր նպատակների գագաթնակետն է դառնում։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, եթերում լորու մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության ներկապերի բաժնի մարզպետանի ժամ հաղորդումներ։ Մաղթում ենք ձեզ ամենայն բարիք։